Հնարավորությունները չեմ ուզում գնահատել եւ թե ինչ կկարողանա, թե ինչ չի կարողանա, համենայն դեպս ուզում եմ լավատեսորեն կարծել, որ այսպես վերհիշելով բոլոր այն հայտարարությունները, որոնք այս օրերի ընթացքում հնչեցրել են ընդդիմադիր բոլոր քաղաքական ուժերը, հասարակական քաղաքական գործիչները, իրավաբանական հանրույթը, Վահագն Հովակիմյանը եւ իր ղեկավարած կառույցը ականջալուր կլինեն բոլոր այդ հորդորներին եւ չեն շեղվի սահմանադրության եւ մեր օրենսդրության պահանջներից եւ կկատարեն ճիշտ որոշում, ասել է թե կնշանակվի վերաքվեարկություն կոնկրետ այն տեղամասերի մասով, որտեղ անվավեր են ճանաչվել ընտրության արդյունքները։ Ես այս օրերի ընթացքում առիթ ունեցել եմ ասելու, որ այստեղ որևէ առանձին կուսակցության, կոնկրետ այս դեպքում Բարգավաճ Հայաստան կուսակցության շահի խնդիրը չի։ Խնդիրը այն է, որ այս տեղամասերում ընտրությունը անվավեր ճանաչելու գործընթացը լրջագույն կասկածի տակ է դնում ընդհանրապես ամբողջ ընտրական գործընթացի լեգիտիմությունը։ Եւ մեր այսօրվա թե հավաքի, թե բոլոր մեր ընդդիմադիր գործընկերների հետ համատեղ այս նախաձեռնությունը ընդամենը մեկ նպատակ ունի՝ վերականգնել արդարությունը, որովհետեւ այն ինչ որ տեղի է ունեցել կոնկրետ երեք ընտրական տեղամասերի քվեարկության արդյունքները անվավեր ճանաչելով, սա կոնկրետ արհամարանք է մեր ընտրողների ընտրելու իրավունքի նկատմամբ։ Տեսեք, ես կարող եմ որպես անուղղելի լավատես հավատալ, մասնավորապես նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ նախօրեին թե Պետվարչական դատարանը մերժել էր Բարգավաճ Հայաստան կուսակցության հայցը Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայացրած որոշումների հետ կապված, այնուամենայնիվ վարչական դատարանի դատավորներից պարոն Ավագյանը իր որոշման մեջ հստակ արձանագրել է, որ այնուամենայնիվ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, սա որպես դիտարկում է իհարկե ներկայացված, բայց այնուամենայնիվ հստակ այսպես մեսիջ է, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ստիպված է լինելու այդ ընտրատեղամասում անցկացնել, քանի որ երկու տեղամասերի մասով երկու առանձին դատավորներ էին քննում, կոնկրետ 10-ի 51-ի մասով, որ կոնկրետ այդ ընտրատեղամասում ստիպված է լինելու իրականացնել վերաքվեարկություն։ Սա նաև այսպես մեր դատական ատյանների գնահատականն է, այս իրող, այո, այո։ Տիկին Տոնոյան, դուք խոսեցիք մի քանի ընտրա Դա ընդհանուր կարծիք է, այո, գնահատական, որ ստիպված է լինելու, այո, վարչական դատարանի գնահատականն է։ Տիկին Տոնոյան, դուք խոսեցիք մի քանի ընտրատեղամասերում վերաքվեարկության հնարավորության մասին, բայց հաշվի առնելով, որ թե նախընտրական շրջանում, թե ընտրական պրոցեսի ընթացքում, թե այսօր հետընտրական այս գործընթացների շրջանակում Փաշինյանը շարունակում է այդ թվում Գագիկ Ծառուկյանին, բայց նաև բոլոր ընդդիմադիր ուժերին անվանարկել, մեղադրանքներ ուղղել, այսօր էլ սպառնացել է, որ այլևս թավիշը չի գործելու նրանց համար։ Առհասարակ չեք կարծում, որ ընտրությունները պետք է վիճարկել, ոչ թե միայն ընտրատեղամասերի խնդիր է։ Մենք այսօր հայց ենք ներկայացրել, դիմում ենք ներկայացրել Կենտրոնական ընտրական հանձնաժողով, որտեղ, այո, մենք նաև ընտրական ամբողջ գործընթացի լեգիտիմությունն ենք վիճարկում։ Այդ մասին քիչ անց մեր իրավաբանների ներկայությամբ մենք հստակ կխոսենք Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստի ժամանակ։ Տեսեք, ինչ վերաբերվում է Նիկոլ Փաշինյանի լեքսիկոնին, հռետորաբանությանը, առիթներ ունեցել եմ ասելու, որ այն, որ մենք այդ լեքսիկոնով եւ այդ հռետորաբանությամբ նրան չենք արձագանքում, դեռևս չի նշանակում, որ չենք կարող արձագանքել։ Սակայն այստեղ ընդամենը դաստիարակության եւ անցած ճանապարհի խնդիր է, այնպես որ մեր արձագանքի կոշտությունը թողնում եմ Նիկոլ Փաշինյանի երևակայությանը։ Տիկին Տոնոյան, կներեք, այսօր Իշխան Սաղաթելյանը ասել էր, որ ընդդիմադիրների հետ այս օրերի ընթացքում այսպես կառուցողական աշխատանքներ է եղել, ինչ է քննարկվել, ինչ է որոշել, կա ընդհանուր որոշում, ինչ եք անելու, հետագան եք, հա, պլանավորել։ Ոչ միայն հետագան, այլ նաև ընթացիկ աշխատանքներն են քննարկվում, շատ արդյունավետ, այո, հանդիպումներ ենք ունեցել այս օրերի ընթացքում, ինչպես երկու օր առաջ առիթ ունեցել եմ ասելու, որ մենք կոնսուլտացիաների, քննարկումների շարք ենք սկսում ընդդիմադիր մեր գործընկերների հետ, շատ արդյունավետ քննարկումներ են, այդ քննարկումների արդյունքներից մեկն էլ այսօրվա նաև այս համատեղ հավաքն է, որովհետև բոլոր ընդդիմադիր ուժերը կոչ են արել իրենց համակիրներին, ընդհանրապես մեր հայրենակիցներին այսօր այստեղ ներկա գտնվելու։ Մնացածի մասին արդեն հաջորդիվ մեր քայլերի մասին կտեղեկացնենք։ Ներեցեք, ես իրոք ուշանում եմ նիստից։ Մի հատ ճշտող հարց է, եթե նույնիսկ հիմա Բարգավաճի այդ 4%-ը լինի անցողիկ շեմը, դուք ընդհանուր արդյունքները վիճարկելու եք, այսինքն։ Տեսեք, խնդիրը ընդհանրապես 4%-ի շեմը հաղթահարելը չի կամ կրկնում եմ, խորհրդարանում ներկայացված լինելը չի։ Սա հնարավորություն է արդարությունը վերականգնելու, որովհետև եթե այսօր սա կոնկրետ Բարգավաճ Հայաստան կուսակցության նկատմամբ է կիրառվում, նախ սկսենք նրանից, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության խորհրդարանում ներկայացված լինել-չլինելը փոխում է համապատկերը ամբողջ ընտրությունների արդյունքի, հա, սա հարցերից մեկն է։ Ընդհանրապես կասկածի տակ է դրվում ընտրությունների ամբողջ գործընթացի լեգիտիմությունը, սա երկրորդ հարցն է։ Եւ երրորդը, որևէ մեկը իրավունք չունի ոչ մանդատագողությամբ, ոչ ձայնագողությամբ զբաղվելու եւ կոնկրետ նման թքած վերաբերմունք ունենալու ընտրողների ընտրելու իրավունքի վրա։ Այսինքն վիճարկելու։ Շնորհակալ։ Մենք արդեն իսկ համապատասխան դիմումը ներկայացրել ենք Կենտրոնական ընտրական հանձնաժողով, հիմա կներկայացնենք։ Շնորհակալություն։